Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարգել գործընկերներ, եւս մի որոշում է կայացվել չզեկուցվող հարցերի փաթեթում, որը առնվազն 5 տարվա պատմություն ունի, մենք 5 տարի քննարկում ենք այդ որոշումը, մենք ի վերջո եկանք այն եզրակացության, որ մենք կարող ենք եւ գտել ենք ձեւը, թե ինչպես տարբերակենք կաթից պատրաստված թթվասերը կաթից չպատրաստված թթվասերից, եւ պարոն Պապյան, մենք արձանագրել ենք, որ այն կաթնամթերքը, մենք թթվասերը ինչի՞ չէ վերաբերում, կաթնամթերքի մասին, կաթնամթերքի, դուք գիտեք, որ երկար ժամանակ մենք այս պրոբլեմի հետ առնչվում ենք, որն է պրոբլեմը, մենք գնում ենք եւ մենք գիտենք բոլորս, որ մենք գնում ենք հանուտ եւ ձեռք ենք բերում ապրանք, որը ի վրա գրված է թթվասեր, իհարկե մենք ի սկզբանե բարձրացրել ենք, հարցեկեք, նայենք այս ապրանքի մեջ ինչ է, հետո պարզվելա, որ թթվասեր մակնշման ապրանքների մի հսկա մասի մեջ կամ կաթը շատ քիչ է, կամ առնվազն շատ մեծ չափով խառնուրդներ են օգտագործվում, որոնք իրենք որպես սնունդ, մենք չենք ասում, թե վտանգավոր են, այսինքն, բայց մենք ուրիշ բան ենք անում, ասում ենք, եթե գրած է թթվասեր, կամ մենք պետք է ինքնենց մեզ համար որոշենք թթվասերը ինչ է, որովհետև եթե կարելի է ոչ կաթից պատրաստել ապրանք եւ գրել թթվասեր, հաջորդ պահին կարանգանք են եզրակացության, որ մսիցել կարելի է պատրաստել ապրանք եւ վրան գրել թթվասեր, ինչ նախանգառում, եթե թթվասերը շատ լայն հասկացություն է, հիմա այն ժամանակ, երբ որ անդրադառնում ենք այս խնդրին, առաջին դիմադրության ալիքը հետևյալն էր, որ եթե մենք սահմանենք, որ թթվասեր պետք է լինի կաթից, թթվասերի գները կբարձրանան եւ սոցիալական խնդրի առաջ կանգնենք, շատ լավ, բայց հիմա մենք եկել ենք հետևյալ եզրակայության, որ այն կաթնամթերքը, որի մեջ օգտագործված է իր տեխնոլոգիաներին համապատասխան, ես տեխնոլոգիային չեմ տիրապետում 100% պետք է լինի, թե 99, թե 95, բայց կաթնամթերքը պետք է լինի կաթնամթերք, եւ այդ կաթնամթերքի վրա պետք է լինեն տեսանելի գունանշումներ, որ այս թթվասերը կաթից սարքած թթվասերը, եւ մարդը պետք է, եւ այն մյուս թթվասերը, այն մյուսը պետք է լինի ուրիշ գույնով, որ մարդը իմանա, որ այս թթվասերի մեջ գուցե կաթ կա, բայց ամբողջը կաթի չի։ Տարբեր դարակաշարերում պետք է, դարակաշարերը խանութում պետք է դրված լինեն տարբեր դարակաշարերում։ Նու էս էլ խնդիրա, որը հետո մենք պետք է մոնիտորինգ անենք, թե ոնց է իրագործվում, եւ բայց սա առաջին հերթին խանութների պատասխանատվությունն է, որպեսզի իրենք նաեւ, բայց որոշման մեջ գունանշման հնարավորության մասին էլ կար, դարակ իրավունք, խնդրեմ ասեք էլի, համեցեք, շատ լավ, շնորհակալություն, պարոն վարչապետ, երկու իրավիճակ, առաջինը դա պարտադիր է, այսինքն եթե կատնային յուղի փոխարինիչով է պատրաստված, ապա պետք է նարնջագույն դարակաշարում ինքը ցուցադրված լինի, և եթե կատնային յուղով է, այսինքն ոչ փոխարինիչով, ապա կանաչ դարակաշարում, բայց արտադրողները իրավունք ունեն իրենց օրինակ մրցակցային առավելությունը ցույց տալու, իրենց ապրանքանիշի առավելությունը ցույց տալու նպատակով, եւս արդեն բուն ապրանքի վրա կլինի թթվասեր, մածուն, ցանկացած ապրանքի դեպքում նաեւ կանաչ պիտակ ամրացնեն, և իհարկե հնարավորություն ունեն իրենց սպառողներին մոլորության մեջ գցելու համար նաև նարնջագույն պիտակը, որպեսզի դա էլ է, ինչ թվում է բիզնես մոդել։ Պայմանավորվում են, որ կանաչը թթվասերն է, նարնջագույնը համարյա թթվասերն է։ Կատնային յուղի փոխարինիչով արտադրված թթվասեր։ Չէ, այդ չենք կարում, այդ հարցը լուծենք։ Այդ հարցը չենք կարում, լուծենք, երկուսի վրա է գրած առնելու թթվասեր, չէ։ Այո, երկուսն էլ թթվասեր են, մեկը կատնային յուղով պատրաստված թթվասեր, մյուսը կատնային յուղի փոխարինիչով պատրաստված թթվասեր։ Շատ լավ։
բայց սա օրենքի նախագիծ էր, որը դեռ պետք է գնա ազգային ժողով, իրքը խորհրդանում էլ մանրամասն կքննարկվի եւ հանրությունը իրազեկված կլինի, բայց լավ կլինի, որ մենք այս ուղերձը այսօրվանից մեր մասնավոր հատվածին բիզնեսին հղենք, որպեսզի նրանք նաեւ նախապատրաստվեն։ Հա, իմիջայլոց ասեմ, ինչ նաեւ ինչ փոխվեց այս ընթացքում, որ մենք ի վերջո եկանք այդ որոշման, որտեւ 2018 թվականին ամենամեծ փաստարկներն էր, որ գները թանգանալու են եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ շուկայում իրանք հայտնվեցին թթվասերներ, որոնք մյուս թթվասերների գնային տարբերությունը այսքան է, եւ դա մեզ հնարավորություն է տալիս այս առիթից օգտվել եւ նաեւ կառավարությունը մասնակցեց պրոցեսում։ Չնայած իհարկե կարելի ասել, որ շուկան ինքը արդեն այս հարցը լուծում է, բայց այնուամենայնիվ կառավարությունն էլ պետք է իր անելիքը անի, որպեսզի պրոցեսները խթանի։ Հիմա շուկայում արդեն կան առնվազն իմանալով 1-2 ապրանքատեսակներ, որոնք կաթնամթերք պատրաստում ենք ըստ էության միայն կաթից։ Եվ սա նաև մեզ հնարավորություն է տալիս, այսինքն չի ասվի, որ կառավարությունը արհեստական միջամտությունների միջոցով այս հարցը առաջացրեց, ոչ, իհարկե այստեղ պետք է ասել, որ նաև կառավարության ծրագրերի շնորհիվ է, որպեսզի շուկայում հայտնվել է կաթնամթերք կաթից, միայն կաթից, բայց ես կարծում եմ, որ այս պրոցեսը պետք է շարունակել, որպեսզի սպառողը իմանա ինքը ինչ է սպառում և ինչի համար ինչքան արժե։